Արա արվեստի վրա, դե որ կոլաժի համար նյութեր են բերում ինձ, ասում են այսքան նյութ որտեղ։ Մարդիկ որ գալիս են արվեստանոց, տենում են ինչ-որ բան ա օգտագործած, վայ, բան ուրախանում են հանկարծ։ Մեր տունը սրանից կա բերեմ, ասում այո, մեկ էլ տենում ես բերում են։ Մեկ էլ տենում ես ինչ-որ մեկը էսա։ Մարդ էլ կա վարակված, էլ չի կարող ոչ մի բան քսի բերում։ Հետո կա որ պետք չի քեզ, հիմա չես ուզում ասես, որովհետև մարդը բերել է չանց։ Հետո իրա գնալուց հետո զտում եմ ես, լիքը բաներ ա, պրոցեսներ անում, եւ ծիծաղալու, եւ շատ լավ ա, կոլաժը ոնց որ բոլորով անենք։ Բոլորով։ Հրաշալի բան արվեստը։ Երևի ամեն նյութ էլ էներգիա ունի, բերածը, իր անցած ճանապարհը, հա։ Բերում եմ, մարդ կար, մարդինս նայ, 20 տարի պահել եմ, սիրում խնամքով փաթաթած, ասում չեմ կարող գցեմ, չեմ կարող գցեմ, ասում ա, բայց քեզ կտամ, որովհետև գիտեմ դու չես գցի։ Կյանք կտաս։ Մի օր մեկին ասեց, բա որ արել եմ երկու հատ, բա ասում եմ, դե մի քիչ զտե, հանկարծ չգցե, վախեցա ասեմ որ գցել եմ, որովհետև շատ էր, եւ ինչ այդպես մարդիկ կան։ Հիմա դրանց ասում եմ, ինչի դուք չեք անում։ Ցույց եմ տալի հեշտ ձևը, բան, պարապած, բան, դրանց բոլորին կարելի է գլխի գցել որ անեն։ Սաղ։ Գիտեք, մի բան եմ մտածում, շատ թող սիրողական չհնչի ասածս։ Ինձ թվում են կան արվեստագետներ, որ շատ հետաքրքիր ստեղծագործություններ ունեն, բայց գնահատված չեն, գնահատված ճանաչման իմաստով, գնահատված ֆինանսական տեսակետից։ Եվ կան հաջողակներ, արվեստը, նկարչությունը ունի այդ պահը հաջողակի։ Շատ ունի, շատ ունի։ Հələ եկեք բացատրեք, էլի, եթե մտածել եք։ Ես գիտես ոնց կարամ բացատրեմ, Օֆելյա ջան, օրինակներ կարող եմ բերել, դուք արդեն բան կանեք, կհասկանաք։ Ակադեմիական կրթություն ունեմ։ Ասենք մենակ ես չէ, իմ ընկերները, այդ շրջանի մարդիկ, Թերլեմեզյան եմ ավարտել, մեր Թերլեմեզյանը 4 տարով էր այն ժամանակ։ Սովետ Միության մեջ հայտնի էր որպես ուժեղ դպրոց։ Ես չեմ որ ամա չեմ ասել, էլի որպես ուժեղ Սովետ Միության ցուցահանդեսներից բանից հայտնի էր։ Այդտեղից հետո ես ընդունվել եմ մեր գեղարվեստա-թատերական ինստիտուտը։ Հիմա շատ ճոխ է հնչում, ակադեմիա ենք ասում։ Դաս եմ տալի, մի կոլաժի ժամ են տվել։ Ինչ եմ ուզում ասեմ դրանով, գրագետ նկարիչ ես, էլի կարող ես։ Երկու հատ ռիսունակ, կուրսային աշխատանք, առաջի կուրսի ինստիտուտի, Ռեպինի ակադեմիայում է։ Դրա բանը գրադարանում է, ֆոտոն ահավասիկ էլի, հա։ Այդքան ռեալիստ պատկերացրու ամենաուժեղ ակադեմիան է Ռեպինը, ռեալիստական դպրոցի բան։ Այդքան բան է, բայց ես կամաց անցա այդ իմ բանը, որը որ դժվար է, մարսելի է կամ մարդկա չի պատկերացնում, որ դա գեղարվեստական գործ է, մարդկա տարբեր բան է, բայց ես ինձ բաց եմ թողել, ասում եմ, ինչ է, ասենք թե մահանալուց առաջ մի երկու մեշոկ փող ունեիր կամ չունես, նույն բանն է, բայց որ մի քիչ վաճառվեր, վատ չէր լինել։ Մեկ-մեկ պատվերներ եմ անում, հասկանում ես, մարդիկ մեկ-մեկ չեն հավատում, ասում են, անծանոթ մարդ որ գալիս է ընկերոջ հետ, մի երկու անգամ գալիս է, արդեն համարձակվում է հարց տա։ Բան չնայած ես շատ ազատ եմ թողում մարդկանց, որտեվ այդ պատահական ռեպլիկները մեկ-մեկ այնքան դիպուկ են լինում, քեզ օգուտ էլ է։ Բա որ Մարտիրոսյան, ասես նկարել գիտեմ, դեռ կա ռեալիստական մի քանի գործ եմ դրել, որպեսզի ուսանողները շուշուտ են գալ ինձ ընկերներ են, որ նրանք տեսնեն, որ չիմանան բանից եմ սկսել, վերջից եմ սկսել։ Դրա համար եմ կախել։ Բա որ ասես նկար, ինչ ես էս բաներ անում։ Անկեղծ մարդը բան ասում, կներեք ասում է, որ ասում է, շատ նորմալ է, անկեղծ ես։ Ու մի քիչ սկսում ես պատմել կամ բացա, ճիշտ է, չի համոզվում, բայց դա է։ Այսինքն, գիտեք ոնց։ Գնահատված լինելը, այսինքն միայն չի որ գումար։ Գնահատում են մարդիկ, ժողովուրդն էլ, լավ, բան, տես կոչում մոչում են տվել, չէ՞։ Էլի բայց չեն բան։ Բայց բան փոխել է կոչումը։ Ինչ է փոխել կոչումը։ Ինչ է փոխել կոչումը, որ ստացել եք։ Հա, մի հատ դե դու այդ հարցը չես տալի կամ այդ մարդը չես, շատ շատ բան գիտես երևում եւ տարիքից եւ մի օր մի երիտասարդ աղջիկ ա եկել ասել ինչ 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 փոխեց կամ թե ինչ տվեց։ Հիմա ես շատ սիրում եմ հումորով խոսալ, էլ մանավանդ շատ երիտասարդ աղջիկ ասի, բա ասի շատ մեծ բան փոխվեց աղջիկության, ու շատ լսում է, ու շատ դուրս դեմքով պետք է ասես, որ հավատա, ինչ, ասի առավոտը վեր կեցա, տեսա ինչ-որ սենց, էս ձեռներս տաքացել ա, բան, էս երակները, սենց բան, ուշադիր նայում այս աղջիկ, ես էլ եմ իմ ասածին հավատում, որովհետև այնքան արտիստիկ ես անում, էս օպերատորն ա, մի քիչ մեծոտ տղա է, քթի տակ խնդում էր, հիմա վրձինը վերցրեցի, լսի, ինչ քսում եմ, հրաշք ասում, ինչ ձևի քսում եմ, հրաշալի ա, բան, էս աղջիկը էլի նայում ա, ամաչում ա բանանի, էլի, Ընդհատի։ Հետո մի քիչ անցավ, բացատրեցի, ինչ պիտի փոխի, ոչինչ, ոչինչ։ Բանա, պիտի, չգիտեմ, այնքան դժվար էր, երբ որ ստացա, որովհետև այնքան մարդ կա, որ իրանք էլ պետք ա ստանան, էլի, ու դու վատ ես զգում, էլի, դու մի քիչ, սենց պահ կար։ Իմը չնայած թատրոնի համար շատ տվեցին, դրա համար արժե, ասեմ, որովհետև այն մյուս նկարիչից կրկնակի ես դու տալի, այդ ներկայացումները քեզ շատ քիչ թատերական նկարիչ կա, որ անհատական ստեղծագործություններ ունի, շատ ունի, չէ, որովհետև թատրոնը շատ ա քեզնից և տալիս ա, և վերցնում ա, հասկանում ես, հիմա մի քիչ լավ ա։ Յուրահատկությունը ձեր պարագայում ինձ թվում է այն է, որ դուք մանկականն եք ստեղծում ու երեխաներն են սիրում։ Հրաշք, դե հեքիաթի մեջ ես էլի ելնում, հա։ Ոնց որ դուք անընդհատ հեքիաթ գրես կամ հեքիաթները շտկես կամ հեքիաթ պատմես, ինչ կլնես, նույնն ա։ Հրաշք։ Այս հաղորդումը նաև երկարակեցության մասին է և երկրորդ շնչառություն վերցնելու։ Ձեր կյանքում եղել է փուլ, որ դուք կանգ առնեք, ասեք, այ երկրորդ շնչառություն վերցնեմ, շարունակեմ, թե մի շնչով նկարել եք, այդպես էլ գնացել է ու կգնա մինչև վերջ։ Քիչ ոչ թե չեմ հասկանում, չեմ պատկերացնում, նկարչության մեջ չի եղել, անընդհատ իմը հետ ա եղել։ Չգիտեմ, ինչ շատ եմ անընդհատ աշխատում ես, դա գլուխ գովալու բան չէ, աշխատում ես, այ մարդ, հա, ինչ ա եղել, որ մարդ կա քիչ աշխատում, նույնիսկ նախանձում եմ, որ քիչ աշխատում, ես մինչև չգիտեմ քանիսը, իր մանավանդ անհատական ստեղծագործություն, որովհետև անդադ քեզ մտածում ես անընդհատ, բա, հետո դրա շարունակությունն ես տենում, մի բան որ տեսնում ես, սա թողնում ես նա, հետո նա առաջ վերջացնում էի, նոր մյուսը սկսում, որովհետև էս իրեր ես կպցնում, բան, վրան դա կխառնվի էլի, որ ժամանակին չես, բայց հիմա չեմ համբերում։ Անհագ եք դարձել Էն էլ եմ ավելի։ բան անում, հետո նոր բան են բերում, ասա ավելի սյուրռեալիստական ա բան։ Մի 4-5 հատ կիսատ ունեմ, ընկել եմ կրակը այ մարդ։ Բայց այդ պրոցեսը բան անում, ինձ դուր ա գալի, ուղղակի դժվար ես հավաքվում։ Տարիքը դուք զգում եք ինչ որ ձևով, ձեզ համարում եք արդեն կենսաթոշակառու անցած, և ընդհանրապես երկարակեցությանը ոնց եք վերաբերվում։ Այդ թոշակառու բառը ձեզնից լսեցի, այն օրը որ զանգեցիր, ասիր, թոշակառու, ասի, ես հիշում եմ, ասացի, սոցիալական հարցազրույց չես տանել, ես այդ բաներից նախ չեմ գնում, ու հեռու եմ, թոշակ, մոշակս վրնա։ Այնքան չենք ստանում, որ իմանանք դա լավ ա, թե չէ։ Որ շատ լինի, Քիչ հումոր ա, հա, հումորով բայց որ ա։ շատ լինի, կարող ա դերը դուր գա ձեզ։ Կարող ա թատրոնից ասեն, լսի, այդ բան արա, էլի, թոշակի, էլի, արդեն բան սենց, բայց չեմ կարա նեղանալ։ Հա, կվիրավորվեմ ուղղակի, բայց չեմ նեղանա։ Եթերը նայելու են ու Սենց չեն բան կա, ասելու։ ես այդ արվեստում թոշակս ո՞րն ա, ցավդ տանեմ։ Մանավանդ երբ որ դու քո համար ես անձնական, քո դան չկա, թոշակը, այնտեղ էլ կարող ա ստեղծագործես նույնիսկ։ Հիմա առաջ շատ հեշտությամբ նվեր էի տալի, որ ասում էին, տան հիմա չեմ կարող բաժանվել։ Մեկ ասես, լավ էլի մարդ, ասի հասկացա, բան, հետս չեմ տանելու, բայց ինձ ասել են, որ տանելու ես, ու սկսում են պատմել ինչպես։ Այդ բանի մոտ փորելու են, ասում եմ, սենց, ու երկար սա գալերեյա, Տրուբեկա գալու, սենց, սիրուն պատմում, ասես, նայում ա, հավատա թե չէ։ Սենց Ես չես ուզում հավատացի։ բաժանվես, էլի այդ գործից ուղղակի։ Որովհետև Ես ասում քո եմ, մասնիկն է մեջը, դու ես մի քիչ։ Անունը կգրեմ, ասում, կտամ աղջկաս, ինքը հետո կգաս, ինքը կտա։ Չես ուզում, չգիտես, ես Էն ինչ իրերի խնդրեմ։ պես։ Ես իմ այմար տարբեր պրոցեսներ անում այդ տարիքի,